Մեր ժամանակների ազդեցիկ հայ կանայք ըստ ձեզ ովքեր են։ Զինվորի մայրերը։ Հենց զինվոր բառը կարծում եմ մեզ համար ամեն ինչ ասում է։ Զինվոր դաստիարակած մայրը արժանի է հերոսի կոչման։ Բոլոր հայ մայրերը, որովհետև ճիշտ դաստիարակում մեծացում են իրենց երեխաներին, կրթություն են տալիս, հոգատարություն են տալիս։ Հյուսիմ, ազդեցիկ հայկանակ մեր մայրերն են ախորես։ Ամենակարևոր մարդիկ են էլի մեր կյանքում, իհարկե մեկ է մեր կողակիցները, մեր համար ամենաազդեցիկ կանայք են։ Ես կասեմ, ավելի շատ իմ համար Քիմ Քարդաշյանն է, ինչ որ հայ կնոջ կերպար։ Ինքը իմ համար շատ ուժեղ կին է, բոլորը պետք է իրապես լինեն էլի։ Քիմ Քարդաշյանը, Շերը, ովքեր միջազգային երևի ասպարեզում են ու ինչ որ բան են անում։ Ներկադրությամբ չկա, եթե ասեք պատմական Հայաստանի մասին, կասեի, որ Սաթենիկն է, Գոհարն է, չգիտեմ, ինչու չկան, երևի ժամանակներն են փոխվել, մտածելակերպերն են փոխվել մարդկանց։ Իրականում կան, բայց յան կիսահայեր են ու յան Ամերիկայի կոնգրեսի կոնգրեսվումններ են, բայց հենց Հայաստանում, որ ազդեցիկ, ճիշտ ասած ոչ մեկ մտքիս չի գալիս։ Մեր ժամանակների ազդեցիկ հայ կանայք ըստ ձեզ ովքեր են։ Իմ իդեալներին համապատասխան հիմա չեմ տեսնում շատ ազդեցիկ հայ կանանց, որովհետև այնպիսի կանայք, որոնք առաջներում եղել են մեր ազգի մեջ, այսօր ես ինքս չեմ տեսնում։ Մեզ հիմա շատ ուժեղ կանայք են, չգիտեմ, Մարգարետ Թետչերի նման, Վալենտինա Տիրիշկովայի նման։ Առաջին հերթին երևի իրականում իրոք հայրեն ասել կինը, որ իրոք հայրեն ասերա ոչ թե խոսքով։ Ազդեցիկ հայկին արդեն մենք շուտվանից չունենք։ Չունենք, որովհետև ազդեցիկ կանայք ունեցել են նախապատմություն, ունեցել են բարեկիրթ տեսք, շատ գեղեցիկ արտաքին, շատ գիրթ են եղել, շատ գրագետ կազմակերպված, հիմա չունենք մենք տենց անձնավորություն ցավոք սրտի։ Բոլոր կանայք էլ ազդեցիկ են ամենք իր ընտանիքում։ Եթե աշխատում են, իրանց ամուսինները թույլատրում են աշխատել, ուրեմն ազդեցիկ են։ Բոլոր կանայք, բոլոր։ Դե բա կինը ազդեցիկ է էլի ինքը իրանը։ Բոլորն էլ կանայք ազդեցիկ են, այլ հավատանամ, եթե կինը կին արմատա, բոլորը տղամարդու վրա ազդեցիկ պետք լինի։ Բոլորը անխտիր։ Ինչո՞ւ։ Որտեւ էս օրինա ստոննա։